Ինչ բացահայտում պետք է աներ Վարչապետ Փաշինյանը, որի մասին լսելով ընդդիմադիրները ճողոպրեցին նիստերի դահլիճից, հետաքրքրվեցին լրագրողները քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից։ Ինչպես տեսակ, Վարչապետը հենց ուներ կոնկրետ ասելիք ընդդիմադիրներին, ընդդիմադիրները այդ փաստով պայմանավորված միանգամից փախան դահլիճից, որովհետև ըստ էության ճշմարտությունից մշտապես ընդդիմությունը փախել է, և սա էլ բացառություն չէր, իսկ ինչում ներկայանում վարչապետի ասելիք և որն էր բովանդակությունը, վարչապետը իր խոսքում նշեց, որ այդ ասելիքը կասի նայելով հասցեատերերի, ընդդիմադիրների աչքերին, որպեսզի նրանք ավելի լավ հասկանան այդ ճշմարտությունը, հաշվի նստեն այդ ճշմարտության հետ, և ըստ էության այդքանը վարչապետը ինքը, երբ որ կգա պատեհ պահը, վարչապետը կասի իր ասելիքը ընդդիմադիրների ներկայությամբ, եթե նրանք կրկին չփախնեն։ Ընդդիմադիրների նպատակը Արցախը փրկելը չէ։ Ճառասելով ու Երևանի փողոցներում Արցախի դրոշը տեղադրելով, Արցախ չեն փրկում, հավելեց Հովանիսյանը, միաժամանակ նկատելով, որ ընդդիմությունը ընդամենը փորձում է կրկին զավթել իշխանությունը։ Երեկ էլ ըստ էության սկսվել էր խոսակցություն, հնչել էր հարց, որին պետք է տրվեր պատասխան, և որը ըստ էության շատ կարևոր բովանդակություն էր իր մեջ պարունակում այդ խոսակցությունն ինքնին, բայց ընդդիմությունը, ինչպես և թվարկածս նախորդ դեպքերում, փախել է ճշմարտությունից, որովհետև եթե նրանք մտնեն և ծանոթանան ողջ ճշմարտությանը, չեն կարող դուրս գալ փողոց և ծակ բաժակներով կենացներ ասել։ Ինչ վերաբերում է Անդրանիկ Քոչարյանի Facebook-յան այն գրառմանը, որ այսօր փողոցում հավաքված կոնտինգենտի մի մասը բանակում ծառայելուց և երամսյա զորահավաքներից ենթադրաբար խուսափածներն են և իրավապահ մարմինները պետք է զբաղվեն նրանցով, ապա Վահագն Ալեքսանյանը նշեց. Ընդդիմության շարքերում շատ են այնպիսի երիտասարդ տղաները, որոնց դեմքերը լավագույնս ֆիքսվել են նոյեմբերի 9-ի օրը, երբ դեռ պատերազմը չէր ավարտվել։ Այդ մարդիկ գտնվում էին այս շենքում, շամպայն էին խմում, ինչ-որ սիգար էին ծխում, տարբեր բաներ էին անում։ Անդրադառնալով նաև Փաշինյանի այն հայտարարությանը, որ ինքը հրաժարական կտա այն դեպքում, երբ ժողովուրդը դա պահանջի, ապա իշխանական խմբակցության պատգամավորները շեշտեցին. Վարչապետի հրաժարականի հանրային պահանջ որպես այդպիսին այսօր չկա։ Դա ընդամենը ընդդիմության կեղծ օրակարգն է։ Բնական հայտ է, որ հանրության լայն շերտերը չեն միանում ընդդիմությանը, ինչը և բնական է, որովհետև Գեղամ Նազարյանը, երբ հանրահավաքի բեմում հայտնում է չեք միանում ջանդամին միանակ, երբ Գեղամ Մանուկյանը ուսանողներին ասում է ելեք կամ թքեք իրար երեսի, բնական է, որ այս ամենից հետո մեր քաղաքացիները դժվար էլ միանան ընդդիմությանը, ու ես կարծում եմ, որ ինչքան էլ որ Իշխան Սաղաթելյանը ամեն օր մի անգամ մի փոքր ուրիշ ձայնի տեմբրով հայտարարի, որ ամեն ինչ ավարտված է, գնալով միայն իրենց այդ շարժումն է ավարտվելու և ոչ ավելի։ Պատգամավորը ցույց տվեց նաև այն կադրերը, թե ինչպես են ցույցի մասնակիցներից ոմանք հարցակվում և բռնություն գործադրում այն քաղաքացիների նկատմամբ, որոնք չեն ցանկանում միանալ իրենց այսպես կոչված պայքարին։ Այստեղ կադրեր են, թե ինչպես են ընդդիմադիր ցուցարարները հարցակումներ գործում տարբեր հանրային և ոչ այնքան գործիչների նկատմամբ, մարդկանց նկատմամբ, քաղաքացիների նկատմամբ ուղղակի, որոնք իրենց հետ համաձայն չեն, հարվածում են քաղաքացիների մեքենաներին, ուղղակի փողոցով անցնող քաղաքացիների մեքենաներին, ովքեր չեն կանգնում, ովքեր իրենց հետ չեն ուզում առնչություն ունենալ։ Այս ամենը ոչ մի կապ չունի խաղաղ ցույցերի հետ։ Եվ բնական է, որ ազգային ժողովում, կառավարության շենքում, այո, պետք է կիրառվեն բոլոր անվտանգային միջոցառումները։ Պատգամավորների խոսքով 2018 թվականի հեղափոխությունը եղել է նաև այն պատճառով, որ քաղաքացիները իրացնեն հավաքների ու ցույցերի մասնակցելու իրենց սահմանադրական իրավունքը, հավաքներ ու ցույցեր, որոնք սակայն կրում են բացառապես խաղաղ բնույթ։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։